Դեռևս տարվա վերջին դուք խոսեցիք թոշակների ինդեքսավորման հնարավորության մասին։ Հիմա կառավարությունը քննարկում է իր հնգամյա ծրագիրը եւ մինչեւ սեպտեմբերի վերջ պետք է կառավարության հաստատմանը ներկայացնի նաեւ եկող տարվա բյուջեի նախագիծը։ Ծրագրում եք եկող տարի արդեն այդ հնարավորությունը ստեղծել թոշակառուների համար, այսինքն ինդեքսավորումը թոշակների լինի հենց եկող ֆինանսական տարում, հաշվի առնելով, որ հունվար-հուլիսին մենք այս տարի արդեն պետական բյուջեի եկամուտները մոտ 235 միլիարդով ավել է, քան անցած տարի նույն ժամանակահատվածին ա եղել։ Իսկ ապրիլ 1-ին, երբ որ թոշակները բարձրացվեց մոտ 10,000 դրամով, նշվեց, որ ամբողջ տարվա այդ գումարը բյուջեն մոտ 80 միլիարդ է, այսինքն ստացվում է բյուջեն այդ հնարավորությունները արդեն ունի։ Հնարավոր է, որ եկող տարվանից սկսվի արդեն այդ գործընթացը։ Շնորհակալություն։ Նախընտրական շրջանում ես հստակ ասել եմ, որ մենք այդպիսի առաջին որոշումը կկայացնենք 2028 թվականի հունվարի 1-ից։ Ինչու 2028 թվականի հունվարի 1-ից, որովհետև դուք գիտեք, որ ամեն տարի վիճակագրության կոմիտեն նախորդ տարվա տնտեսական արդյունքները հրապարակում է փետրվարին։ Այսինքն ավելի շուտ մենք տարվա գնաճային ցուցանիշները չենք կարող իմանալ, իսկ արդեն ապրիլից սկսվում է բյուջետային գործընթացը, ապրիլի վերջից մայիսից, միջնաժամկետ ծախսերի ծրագրեր եւ այլն, այսինքն ինչպես հայտարարել եմ, այնպես էլ կանենք։ Առաջին նման որոշումը կլինի 2028 թվականի հունվարի 1-ից, բայց մենք, քանի որ սոցիալական թեմաներին անդրադարձակ, ես չգիտեմ նկատվել է արդյոք ձեր կողմից թե չէ, բայց երեք մենք քննարկեցինք մինչև 200,000 դրամ աշխատավարձ ստացողներին առողջության ապահովագրության համակարգ ներառելու հետ կապված հարցը եւ ես խնդիր եմ առաջադրել, որ դա տեղի ունենա 2027 թվականի հունվարի 1-ից եւ երեք մենք կոնկրետ սխեմա ենք նախնական, այսպես ասած մեր մտքերի ընթացքը եկել հանգել է մի սխեմայի, որ այդ ծախսը 2027 թվականի արդյունքով մենք բաժանենք կառավարության, գործատուրի եւ շահառուի միջև այն տրամաբանությամբ, որ շահառուն, այսինքն մինչև 200,000 դրամ աշխատավարձ ստացող քաղաքացին զինծառայողների ապահովագրության հիմնադրամին 2026 թվականի հունվարի 1-ից վճարում է 2000 դրամով ավելի պակաս։ Հիմա մենք այդ 2000 դրամը հունվարի 1-ից կուղենք իրենց առողջության ապահովագրության, այսինքն ամեն մարդ իր համար առողջության ապահովագրության ձեռքբերմանը եւ նաեւ գործատուի միջև կբաշխենք, իսկ 2028 թվականի հունվարի 1-ից արդեն այդ ծախսը կբաշխվի աշխատողի եւ գործատուի միջև, այստեղ էլ պետք է հաշվի առնել, որ արդեն համընդհանուր հայտարարագրման համակարգի միջոցով աշխատողները ամսական 6000 դրամը հետ կստանան, այսինքն կստացվի, որ 2028 թվականից ամեն ամիս, իհարկե կախված նաեւ առողջության ապահովագրության համակարգի գներից, որովհետև գինն էլ է էական, այդ գինն էլ է փոխվում գնաճի հետ զուգընթաց, բայց այսօրվա գներով հաշված 6000 դրամը կվճարեն քաղաքացիները, պակասող մասը կվճարեն գործատուները, մինչև այն պահ, երբ որ աշխատավարձը 200,000 դրամը գերազանցել է։ Երբ որ 200,000 դրամը գերազանցի, արդեն սովորական ընթացակարգով տեղի կունենա առողջության ապահովագրության ձեռքբերումը։ Այսինքն 27 թվականի 205,000 ստացողների համար կարգ պահպանվելու է ոնց որ։ Այո, կարգը պահպան, ոչ, այնտեղ մենք այս տարի սուբսիդավորում ենք, ոնց որ պայմանավորվել ենք։ Մենք ամեն տարի խմբերի մուտքը ապահովելու համար սահուն ձևով խմբերին սուբսիդավորում ենք մի տարի սուբսիդավորում է, հիմա այն սուբսիդավորում, որ կա 27 թվականին 200-ից 500,000 դրամ ստացողների համար, այդ սուբսիդավորում մենք կտեղափոխենք մինչև 200,000 դրամ ստացողների համար, իսկ 200-ից 500,000 դրամ ստացողները արդեն էլի իրենք կվճարեն, ինչպես եւ ի սկզբանե հայտարարվել է համակարգը ներդնելիս։ Տեսեք, մինիմալ աշխատավարձի, մենք այսօր օրինակ քննարկում ենք արել մինիմալ աշխատավարձի, եթե մենք ընտրություն ունենանք, ասենք նվազագույն աշխատավարձը ավելացնել, թե առողջության ապահովագրության ձեռքբերման խնդիրը լուծել,
որն է ճիշտ կատարել։ Իհարկե առողջության ապահովագրությունը, որտեղ այսօր 75000 դրամ է նվազագույն աշխատավարձը, եթե մենք նույնիսկ կրկնապատկենք նվազագույն աշխատավարձը, էլի այդ մարդիկ չեն ընկնում առողջության ապահովագրության ձեռքբերման համակարգի մեջ, եւ մեզ համար այսօր կարևոր է մարդկանց առողջության նվազագույն կարիքները ապահովել եւ նաեւ այն կանխավարկածով, որ 200,000 դրամ եւ պակաս աշխատավարձ ունեցողների սեգմենտում այնուամենայնիվ ամենամեծ ստվերը գոյություն ունի աշխատավարձերի, այսպես ասած կանխիկով աշխատավարձի պրակտիկան ցավոք վերացված չի Հայաստանում եւ մենք ուզում ենք ոչ թե խրախուսենք դա, այլ ընդհակառակը ուզում ենք խթաններ ստեղծենք, որպեսզի այդ ստվերը կրճատվի։